Խորհրդի անդամ եմ ԱՖԿ համակարգի հաշոր ընկերության, բայց դա չի համարվում մշտական որպես աշխատանք։ Դա մի քիչ Հայաստանում այդպիսի կարգավիճակ չկա, դժվարանում եմ մեր օրենսդրությամբ բացատրել, թե դա ինչ է։ Հանդիսանում եք նշված ընկերության խորհրդի, այո, ընկերության խորհրդի անկախ տնօրեն։ Չի ընդհանրում մշտական ներկալինել, ուղղակի խորհրդի նիստերին էս մասնակցում և տարբեր հարցերի վերաբերյալ քո գիտելիքներով, եզրակացություններով, կարծիք եւ այլեւալ, մի քիչ այլ կարգի աշխատանք է, որ այստեղ, քանի որ կորպորատիվ կառավարում Հայաստանում գրեթե գոյություն չունի, այդ ինստիտուտը ուղղակի դժվար է նաեւ բացատրել։ Ձեր հաշվառման վայրը նշեք։ Քաղաք Երևան, Իսակ փողոց, Երևանը, Իսակով 23 կոտորակ 7։ Հաստացի բնակվել եք նույն հասցեում։ Այո։ Առողջական խնդիրներ ունեք։ Չի ցանկանա առողջական խնդիրներից դատարանում խոսալ։ Լավ, ստացել եք մեղադրական ազրակացություն։ Այո։ Երբ եք ստացել։ Շատ վաղուց։ Մոտավորապես կարող եք նշել։ Չեմ նշում։ Լավ։ Իրականում, եթե փաստաբանները հիշեցնեն, ես չեմ հիշում, որ դա շատ վաղուց է։ Մեկ-երկու ամիս կլինի։ Ավելի շատ, մոտ 2.5 ամիս, միայն ես սպասում եմ, թե կալանքի հարցը երբ է քննվելու։ Լավ, նստեք։ Պարոն Մոհանյան, հաշվառելով ձեր առողջական վիճակը, դատարանը թույլատրում է ձեզ հանդես գալ նստեցնել։ Նստեք։ Ներկայացեք ձեր անուն, ազգանուն, հայրենին։ Մոհանյան Սերան։ Կարող եք նստել, պարոն Մոհանյան, դատարանը ձեզ թույլատրել է։ Լավ։ Երբ եք ծնվել։ 1962 թվականը հուլիսի 1-ին։ Որտեղ եք ծնվել։ Արցախի Հանրապետություն, քաղաք Շուշի։ Ամուսնացած եք։ Ձեր խնամքին որևէ անձ կա։ Ձեր խնամքին որևէ անձ կա։ Աշխատում եք։ Ոչ։ Ըստ գործինյութերի կենսաթոշակառու։ Կենսաթոշակառու։ Որտեղ եք հաշվառված։ Հաշվառված քաղաք Երևան, Նալբանդյան 98 տնագարան։ Հաստացի որտեղ եք ծնվել։ Հաստացի ապրում եմ Վահագնի Արտա 30։ Վահագնի Թավան Մասարտը։ Ստացել եք մեղադրական եզրակացություն, Սվաճյան, ինչքան ժամանակ առաջ եք ստացել։ Մոտ 3 ամիս։ Լավ, նստեք։ Պարոն Խաչատուրը, ներկայացեք ձեր անուն, ազգանուն, հայրենին։ Ազատորեն տիրապետում եք ռուսերեն գրավոր և բանավոր լեզվին։ Թարգմանությունը ձեզ հասկանալի է, թարգմանության որակի հետ կապված որևէ առարկություն ունեք։ Уважаемые судья, я их понимаю, что по-армянски просто говорить, когда говорю, много ошибок делаю, поэтому... Ամուսնացած եք։ Ձեր խնամքին որևէ անձ կա։ Աշխատում եք։ Ոչ, ժողովրդական աշխատանք։ Որտեղ եք հաշվառված։ Уважаемые судья, дело в том, что для удобства голосования я прописан у брата дома. Это Азатучан 93, квартира 17. А живу у себя дома в Сан-Соловьеве. Как? 45. 45.
հաստ են ամբողջությամբ նշեք։ Զորակյուր անգերիտական պարզաբանման համար հաստ է արկաշին եսկ։ Ստացել եք մեղադրական իզրակացությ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  Պարոն Գևորգյան, ներկայացուք ձեր անուն ազգանուն հայրենի։ Ազգային անվանումի Գևորգյան։ Երբ եք ծնվել։ 1973։ Որը և ամիսը նշեք։ Հուլիսի։ Որտեղ եք ծնվել։ Քաղաք Երևան։ Ամուսնացած եք։ Այո։ Ձեր խնամքին որևէ անց կա։ Այո, երեք անշաբաթ։ Ինչ տարիքի են ձեր երեխաները։ 15-13 տարեկան։ Աշխատում եք։ Այո։ Որտեղ եք աշխատում։ Արի գործակալ ռոսատի ծառայություն։ Իսկ գործինյութերի նշված է գլխավոր տնօրեն վարչության։ Պաշտոնա։ Որտեղ եք աշխատված։ Տերյան 66, բնակարան 71։ Ստացի բնակարան։ Ինտերս։ Ստացել եք մեղադրական եզրակացություն։ Այո։ Ինչքան ժամանակ։ Մոտ մի 2-3 ամսա։